Բարև բոլորին, դուք գտնում եք Զվարթնոթ Թիվալիքում։ Այսքան չեք պատկերացնի համար, ինչքան անսովոր եմ այս խոսքերն ասել, որովհետև ես, ինչպես բոլորս արդեն գիտենք ու տեսել ենք, չկամ համարյա 2 ամիս արդեն YouTube-ում։ Շորտ կային խնդիրներ ու դրա պատճառով ես չէի կարողանում վիդեո գցել, որովհետև չունեի ընդհանրապես ժամանակ, բայց քանի որ հիմա Polymen-ի ամեն ինչ տզվել է, ես հետ եմ վերադարձել։ Ու հիմա վստահ եմ, որ Ալիքեն ամենաօլդերն, որ եղել են ամենասկզբում իմ հետ, ես վստահ եմ, որ հիմա իրանք սենց արդյունք գցեցին, որովհետև մեր լեգենդար կանաչ ֆոնը վերադարձել է։Ու գիտեք, որ նա այն ամենաբոց բրիկոլը, որ եսի ոչ թե ես մի հատ եմ նույնից առել, այլ հենց այն նույնն է, որը որ եղել է սրանից մի քանի որնա, մի քանի տարի ես եղել է միշտ իմ ալիքում, ու իմ հետ է ինքը առաջ գնացել ու ինձ ցախ գիտեն այս կանաչ ֆոնի մոտ։ Ու այսօր ես ոչ որ քանի որ ես երկար ժամանակ չեմ եղել YouTube-ում, պետքա որ հետ կամ իմ լեգենդար ծևով։ Վսյո ժողովուրդ, ես հիմա ասում եմ վիդեոյի բուն թեմային, թե ինչ ենք մենք այսօր նկարել, իսկ նկարել ենք մենք շատ թույն վիդեո, որի միտքը չեմ խափի ու կասեմ, որ վերցրել եմ TikTok-ից, բայց ոչ հայկական։ Վերցրել եմ ես ռուսական TikTok-ից, թերթում եմ TikTok-ը ու տեսնում եմ վիդեոներ, որ գցում են ինչ-որ գտել են հեռախոս, բայց fake էլի, որ գտել են հեռախոս գցել են ինչ-որ կայք ու տեսնում են, թե խափողներն ինչեր են իրենց գրելու, որ տիպը իմ հեռախոսն է, դուրի ինձ բան ու տեսնում են, թե ինչ են իրենք գրելու, սենց կոչված prank ինտերնետում։ Ու ես խորհրդի, որ դա շատ լավ միտք է ու ես էլ անեմ դրանից։ Ես հայտարարությունը գցել եմ Instagram-ի մի հատ հայտնի էջում, բայց ոչ իմ էջում, որ հանկարծ խոսքի իմ follower-ները մեկից կճոգեմ, որ դա ինչ-որ մի բան միտոյ է այդտեղ։ Ու կճոգեմ, որ prank կամ բան կարալնի ու հաստատ կվախենան, որից գրեն։ Գցել ենք ուրիշ էջով, գրել ենք, որ եթե դուք եք տերը, ասենց ասած, եթե դուք եք տերը, գրեք իմին ու իմերն անշած, որ գրեն ինձ։ Ու դուք չեք պատկերացնի, թե ինչքան մարդիկ են ուզեցել ինձ հարիվացնեն։ Այդպես մարդիկ լիքն են ու ընտրել են մի քանիսին, որ մենք իրար հետ նայենք, թե իրանք ինչ շուսրի մեթոդով են ուզում ինձանից ցրեն այդ հեռախոսը, ասենց ասած։ Եկեք երկար բարակ չխոսամ, բաժաշտագրվեք անպայման ալիքին, դրեք լայք վիդեոին, գրեք կոմենտ, որ այսքան ժամանակ ուշեմ եկել։ Այս անգամ եկեք հարկին 5000 դրամ այն մարդկանց մեջ, ովքեր կբաժաշտագրվեն ալիքին, կտնեն լայք վիդեոին ու վիդեոյի տակ գրեն շատ կոմենտներ, ժողովուրդ։ Ну, գրեք թույն այս կոմենտում կամ ուղղակի էմոջիներ կտնեք, ձեր մտածելուն է, ինչքան շատ կոմենտ, այնքան դուք կլինեք հաղթողը, ասենց ասած։ Վերջ, անցանք վիդեոին։ Դե ի՞նչ, առաջին մարդը, որ ինձ գրել է, աղջիկա ու խնդրեմ իր գրածը։ Վայ, բարև ձեզ, փաստորեն դուք եք գտել հեռախոսը, գիտեք ինչքան տեղ եմ մանեկել ու պատավմամ գտել, ո՞նց կարող եմ վերցնել։ Նու նայեք, ինքը արդեն մեկից ինձ բանվակրել, որ կարող եմ վերցնել, ես արդեն վսյո, պիտամ, էդի քոնն է, վստահ, խճիկ ճանել եմ, իրոպես, դու ենքան բանկը։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ, որ գտնվեցիք, բայց հաստատ ձերն է։ Հա, հայ, հարկ եմն է։ Այո, ո՞նց կարամ վերցնեմ։ Էլի ինքը պնդում է, որ ես իրարոսնա, ո՞նց կարամ վերցնեմ, դու լսպասի, հելը կինոն նոր է սկսը։ Լավ, ես արդեն բացել եմ հեռախոսը, մի հատ էլ դուք կոտասեք, թե չեք վստահում։ Ինձ թվում է սիրուն բան չի լինի, եթե հնարավոր է տաք ինձ։ Չէ, ես աղջիկ իրոքից մի սս չասեմ ինչ ունի, որ տաք ինձ, տվեք ինձ, հանգիստ էլ թողեք, մի հատ տենանք հերթով կարկու, եթե իրոքից կոնելներ ես հեռախոսը հաստատ չի տա դուք էսպես պահես։ Լավ, ձեր մազերու աչքերի գույնը կասեք, շականակագույն, էլ հարցեր չկան։ Լը հարցեր լիքն են, ես որ ինքը արդեն հոգնեց հարցերին պատասխանելուց, շարունակենք։ Բայց նկարներում բաց գույնի մազերով աղջկա նկարներ են, կարող է ձերը չի։ Հը, կարող է քոնը չի։ Հա, շատ ընկերոս նկարներն են, շատ է նկարում հեռախոսով, բայց դա իրական չի։ Լավ, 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 ես էլ հավատացի, որ շատ ընկերուտ նկարներն են։ Այ, ես իտո լավ կխափեի երևի։ Լավ, այստեղ էկրանի վրա կան 3 ծրագրեր, ասեք որ համոզվեմ դերնա։ Տիլով ինչ հարցեր եք տալիս, պարզա որ իմնա։ Բայց ինչի՞ց է պարզ որ կոննա։ Մեկ ես որ այդ հեռախոսը խոսքի իմ ձեռը, դե վաբշե պարզ չի որ կոննա, դե սրտանցել ուզնեմ քեզ տամ այդ հեռախոսը։ Ինչո՞վ եմ մտածում։ Հը՞։ Չէ, պարզ չի, եկեք տեղ պայմանավորվենք։ Նայեք, ինքը արդեն տեղ է պայմանավորվում, ես ցույց նագլի տիպը լտես չկա։ Ես դեռ չեմ ասել որ գտամ, դուք չեք համոզել։ Իսկ դուք համոզվեք։ Ա, օքեյ, լավ, որ դու ես ասում, ուրա հեռախոսը։ Չեմ համոզվի,
Իմաց չեմ գտնում խաբելու։ Ձեր համարակ ասեք, որ զանգենք կանք վերցնենք։ Է, նագլություն ունես, սամաններ ունի, բայց դե ոնց որ զաշկալի վայտ էլի։ Դուք ստախոսեք, ոչ մի առանց էլ չեմ գտել, ստեսություն։ Համել, ձեր կլանի շատ գեշը, ստախոս։ Ու ես քանով վերջատրում մեր խոսակցությունը, ես վերջում մի փուճուր անկեղծացա, որի համար չեմ էլ շղթում։ Այտենց մարդուն պիտի տաս արժանի պատասխան։ Ու եկեք անցնենք մյուսին, մյուսը էլ ավելի հետաքրքիր է ստացվել։ Դե ես ոնց եմ ես կարին պատասխանել ու ոնց եմ ես լինս լուրջ բայ, ես չգիտեմ, եկեք ասենք առաջ։ Բարյոր բրատս, ընկեր հեռախոսի համար եմ գրել, իմ ներեղը ցավը տանեմ, ոնց կարանք դասավորենք տասինց։ Բարև ձեզ, 200-ի գրել է, որ իրանն է, ոնց իմանանք, որ ձերն է։ Աղբրես հո երեխա չենք, իմ ներեղը չէ, որ գրել է։ Ա, լավ, դե որ երեխա չեք, վստահ եմ, որ քոննա։ Բայց ի՞նչ հեռախոս, եթե ես հեռախոս չեմ գտե։ Պիտի համոզեմ, չէ՞, կոդը կասեք հեռախոսի։ Մեռնեմ քեզի գործունես, մտնես հեռախոսս, կարող եմ դուրը չի գալիս։ Բա որ դուրը չի գալի, քի՞ ես բաբշը գցե ճեվիցդ կորցրե։ Դուրը լավ, ես ճիշտն ասած կոդը բացել եմ։ Կասեք ձեր գլավի նկարը ի՞նչ էր դրած։ Բրդ մոռացել եմ։ Մոռացել եմ։ Դուս քի՞ ես հիշում հեռախոս ունեցելս թե՞ չէ։ Կորած հեռախոսն էս բանը։ Լավ, ձեր մազերի գույնը կասեք։ Սև, ինչի՞։ Բայց նկարների մեջ մի հատ Ցիտ բլանդինկա է, կարող է ձեր չի, ծանոթ աղջիկ էր բրատ աչքով։ Ահա, երևի այդ ծանոթ աղջիկը հասկացակ բրատ կամ քուրս։ Ախպրես մեկ էլ կարմանջիկի մեջ 5000 դրամանոց կար, հլը մեջնա։ Հեսա նայեմ։ Չէ, էլ չկա։ Չէ, ինչ 5000-նոց։ Էլ այդ 5000-նոցը չկա։ Խի մեջ 5000 եղել էր։ Վայ հորը սարի։ Մի ձև պտի հետ գա այդ փողը։ Լավ, մի հարցել տամ, ինչ օպերատորի կապից է կօգտվում։ Էմտես, ստեղյուքոմ ա, երևի ձերը չի։ Սպաս ընգիր, ուրմն փոխել են, ձև չի տիմնա, էլ ինչ երկրցնենք, քետեղ ասա կամ վեկալ եմ, ցավը տանեմ։ 5000-ը ջրենք էդ ա։ Յանին նենց ես հեռախոսը տվի, ինքն արդեն 5000 ա ջրում, մի հատ ես պտի խոսքիրան ասեմ, մերնեմ քեզ ցավը տանեմ, ես 10000-ն ու կոմես վեկալ քեզ, որ ես 5000 ա ջրում ես, ես Ուրդից է գտնում ես տապերը, ես չեմ ջոգում։ Իրականում ոչ մի առանց էլ չեմ գտել, գնա թազա մարդկաս գտի խաբելու։ Ոայ հորը սորեմ, ներող ախպեր։ Ա, ներող։ Սպասի մի հատ մտածում։ Չեմ ներում, դավայ։ Դե ինչ որ տեսի երկրորդներ ու ունենք եւս մեկ ռեակցիա, որը էլի խնդալու է ստացվել։ Ես ստեղ դնում եմ ամենաստացվածները, որտեղ մարտի կամ որ իրոք ուզում էին օգնել, ասում էին, «Էս արա հնարավոր գտնես ստիրոջ իրական», բայց ես ստեղ դնում եմ նրանք այն մարդկանց, ովքեր թվում ա որ իրենք ամենախիտրին են այս երկրակնդի վրա, բայց ցավոք, սրտի դա այդպես չի։ Եկեք հիմա նայենք երրորդ մարտու հետ իմ խոսակցությունը։ Գնացինք։ Բարև ձեզ, հեռախոսիմն է, որ խնդրեմ կտակ։ Բարև ձեզ, ինչով վստա լինեմ։ Մամաս քչղայնանա, որ հետ չտակ հեռախոսից։ Պետքա տակ։ Ա, կներես, որ մաման քչղա, արա մաման քչղայնան, արա դու ինչ խղճով, արա մաման, արա քչղայնանա։ Ու վայ ոնց, մամայիննա։ Հա, մամային սա, կործեր եմ դպրոց գնալուց, հետս տարալի, տվեք ինձ հեռախոսը։ Չեմ տալից, չեմ ուզում։ Վայ, ես իմ հեռախոսն եմ ուզում, չեք կարա չտակ, տվեք։ Նի, բայց նոր ասեց, մամային, արա, միս, մաման, արա։ Չէ, մենակ մամային կտամ։ Մամաս չէ գիտի, որ կոյլա, գիտի իմ մոտա, վաղը կարողա ուզի։ Մամայի հեռախոսի գլավն ինի ինչ էր։ Չեմ հիշում, մամանա դրել։ Չէ, փոշմանեցի, ինձ կպահեմ։ Լավ, էլի տվեք, իմն է այդ հեռախոսը։ Հիմա քոննա թե մամայինը։ Մաման քչղայնանային վրա էլ չի տա, երկուսինս։ Հիմա մամային նա երկու դիներ, ֆու, դաժեին կարգի բանը, որ ես սկսեցի արդեն վատ խոսալը։ Երկուսին տա, մամային նա, քոննա, հարողբոր աղջիկան նա, բաժանագին ես, հեռախոսը ում նա բավշե ես։ Լուչ ես հենց սկզբից ասել, որ հեռախոս չեմ գտել, այդ կարգի մի բեկի ստել են, որ ես այդ հեռախոսին հետ տամ։ Դաժե արդեն ուզում էի իմ հեռախոսը հանել, տայի իրաց այդ կարգին։ Դե որովհետև մամային է, ու չեմ կարա չտամ։ Լավ, դու որտեղ խոցես, որտեղ թխմ հեռախոսը։ Արսեն ջան, ես ձեր բոլոր վիդեոները նայում եմ ու կոմենտ կրում, մեր դասարանում էլ քո մասին են խոսում, կտակ հետ, ես Երևանից եմ։ Տակ ստոպ այստեղ, ինքը գիտի իմ անունը, գիտի ով եմ ես, ինչ ճանաչումը։ Սաղ դասարանով իրանք իմ վիդեոները նայել են, կոմենտ են կրում, խոսում են իմ մասին։ Ինքը չի մտածում, որ
Այն պրանկեր լիճն ես ով ով եղել է ընդհանրապես ես ասպարեզում որ ինտերնետով պրանկներ արե որ էդի ես եմ ինքը գիտի նայել եմ վիդեոներ ու ինքը հիմա լրջող եկել է ուզում այս ինչ որ հեռախոս վերցնի որ նյուժելի դքում դժվարը ֆայմելը կամ լավ ես այդ ինտերնետով պրանկներն են կոմ ենք դնում մի հատ հիշում ենք իմ պրանկների ինչեր եմ ես ընդհանրապես արե նյուժելի եթե դուք իշ ճանաչում եք գիտեք ով եմ ես դուք Սա սպանի խապնվում է, այս երեխան կարող է մաքսիմում 7-8 տարեկան լինի, եթե մինչև հիմա հավատում է, որ ես հեռախոս եմ գտել։ Բա ո՞նց ես Երևանում կորցրել։ Մոռացել եմ նստարանին, բայց բանն է, որ հեռախոսը Գյումրիում եմ գտել։ Բայց դուք Երևանից էիք։ Երևի էլ հիշում եք վերցրել տալ Գյումրիում այդ տեղը կորցրել։ Հա, ես էլ հավատացի, որ դու կորցնում ես Երևանում, հետո մեկը գտնում է Երևանում, այդ մեկը գալիս է Գյումրի, էլի կորցնում է Գյումրիում, ես Գյումրիում գտնում եմ, բերում մի հատ էլ կարող ես մի հատ բերեմ կորցնեմ Երևանում, դու կարող ես գնաս գտնես։ Տելմի, ոչ մի հեռախոս էլ չեմ գտել, գնամ անկապարտեզում խաֆի։ Ու իմ վերջի խոսքերից հետո ինչպես ես մտածում էի ու ճիշտ եղավ, ոչ մի պատասխանիշ չեկավ, ինքը պրոստը նայեց ու թողեց ու կորեց ու կորեց ու կորեց։ Դե ինչ իստումած ես դուրեք այս վիդեոն, եթե դա այդպես է, ապա անպայման դրեք լայք, բաժաշտագրվեք ալիքին, մի մոռացեք մրցույթի մասին, որ կստանաք 5000 դրամ այն մարդը, ով կլայքի վիդեոն, բաժաշտագրվի ալիքին, հարց արեցի, ով կբաժաշտագրվի ալիքին, կլայքի վիդեոն ու գրի շատ կոմենտներ։ Արդյունքները կլինեն մյուս վիդեոյում, իսկ մյուս վիդեոն խոստանում եմ, որ դուրս կգա շատ շուտով ու կլինի բոմբ ուղակի, սրանից մի 4-5 անգամ ավելի հետաքրքիր ու բոմբ վիդեո, խոսք եմ տալիս։ Ամենաուշը մեկ շաբաթից սպասեք Սվանոկ TV ալիքում։ Դե ինչ, այսքանն է այսօր նախապատրաստել։ Всё, ես հետ եմ եկել, վերադարձել եմ նոր ուժերով ու նոր գաղափարներով։ Ունես որ սպասեք ինձ ամեն ինչ թույն ելնելու, ունես եմ ասում սուրս հրաժեշտի պահլնի։ Всё, ձեր հետ է Սվանոկ TV Արսենը։ Լայքեք, բաժան։ Ահա ճիշտ է, լայքեք, բաժանարտակրվեք, լիքը կոմենտներ գրեք։ Այսքանը, ստեսցիմ։